Անսովոր զգացողություն է, երբ քայլում ես մի վայրով, որտեղ քայլել են Արտաշես առաջինը, Տիգրան Մեծը եւ այլ նշանավոր արքաներ։ Խոսքը արքայանից Արտաշատ մայրաքաղաքի մասին է, եւ այսօր մենք ձեր հետ կբացահայտենք նրա գաղտնիքները։ Երկուհազար տարի մոտ այսքան ժամանակ է անցել Արտաշատ քաղաքի հիմնադրումից ի վեր։ Այս պահի դրությամբ քաղաքի ավերակները գտնվում են ամբողջովին հողի տակ, խոր վիրապ վանական համալիրի շուրջը փռված արոտավայրերում։ Քաղաքի մեծ մասը հենց ներկայիս Հայաստանի տարածքում է, Արաքս գետի հարևանությամբ։ Հնագիտական պեղումները սկսել են դեռ 1970-ական թվականներին եւ շարունակվում են առ այսօր։ Շատ հնագիտական գտածոներ կկարողանանք տեսնել Հայաստանի պատմության թանգարանում, սակայն այդ գտածոները առանց ուսումնասիրության հնարավորություն չեն տալիս պատկերացում կազմել, ինչպես է եղել քաղաքը իր ժամանակին, ինչպես են այդ քաղաքում ապրել բնակիչները, ինչպես են հագնվել, ինչպես է տեղի ունեցել քաղաքի պաշտպանությունը կամ ամրոցների կառուցումը եւ այլն։ Այդ ամենը հասկանալու համար ուղղակի պետք է թելերով կապել մեզ հասած բոլոր ճշգրիտ տեղեկությունները ու տեսնել վերջում ինչ պատկեր է ստացվում։ Դա մենք կփորձենք ձեզ հետ հիմա իրականացնել։ Արտաշատ մայրաքաղաքը հիմնադրվել է Արտաշես առաջին արքայի կողմից Քրիստոսից առաջ 185 թվականին։ Նույն արքայի, որը հետագայում կմտնի պատմության մեջ որպես բարեպաշտ արքա։ Արտաշատ մայրաքաղաքը հիմնադրվել է Արաքս գետի աջակողմյան հատվածում, այնտեղ, որտեղ Արաքս եւ Մեծամոր գետերը ժամանակին միախառնվել են։ Եվ տարբեր պատմիչներ թողել են տարբեր հիշատակություններ այս մայրաքաղաքի մասին, նրա գրաված տարածքի եւ ընդհանուր կառուցվածքի։ Օրինակ հռոմեացի պատմիչ Պլուտարքոսը հիշատակում է նրա գեղեցկության եւ հոյակապ քաղաք լինելու մասին, որ այն կառուցվել է նախապես մշակված հատակագծի հիման վրա։ Մովսես Խորենացին հիշատակում է, թե որտեղ է այն կառուցվել, որ գետերի միախառնման հատվածում է կառուցվել։ Եվ այլ պատմիչներ նույնպես հիշատակում են նրա կործանման, փառքի եւ անցած ճանապարհի մասին։ Շատ կարևոր դիրք էր զբաղեցնում քաղաքը տարածաշրջանում։ Գտնվելով Հռոմի եւ Պարթեստանի միջև նա կապող օղակ էր հանդիսանում արևելքի եւ արևմուտքի միջև։ Եվ տարբեր ճանապարհորդների եւ առևտրականների ճանապարհները անցնում են հենց այս քաղաքի միջով, ինչի հետևանքով Արտաշատը իր ժամանակին դարձավ Մետաքսի ճանապարհների կարևոր քաղաքներից մեկը։ Անտիկ աշխարհից առհասարակ մեզ շատ քիչ քարտեզներ են հասել։ Եզակի դեպքերից է Պևտինգերյան քարտեզը, որը մեր թվարկության առաջինից 4-րդ դարերում Հռոմի կայսրությունը ներկայացնող քարտեզ է։ Նրա վրա կարող ենք տեսնել ճանապարհներ, որոնք որ տարբեր քաղաքներից գնում են դեպի Հռոմ։ Եվ Արտաշատ քաղաքը իր դիրքը ունի այդ քարտեզի վրա, որի վրա մենք հստակ կարող ենք տեսնել, որ 3 ճանապարհներ անցնում են հենց այդ քաղաքի միջով։ Քաղաքը իր տեղն է գտել նաև Ալեքսանդրիայից ծագում ունեցող Կլադիոս Պտղոմեոսի քարտեզի վրա։ Կլադիոս Պտղոմեոսը ապրել է մեր թվարկության 2-րդ դարում, եւ նրա քարտեզի վերարտադրությունը, որը արվել է 16-րդ դարում, կարող եք տեսնել Մատենադարանի ցուցասրահներից մեկում։ Այս քարտեզը առավել մոտիկից է ցույց տալիս հայկական լեռնաշխարհը, որտեղ հստակորեն երևում է Արտաշատ քաղաքը, ինչպես նաև նրա հարակից քաղաքները եւ առհասարակ տարածաշրջանը։ Ուշագրավ է, որ Արտաշատ քաղաքի գտնվելու վայրը երկար ժամանակ հայտնի չէր եւ հնագետները չէին կարողանում ճիշտ ֆիքսել նրա տեղադրման հատվածը։ Խնդիրը կայանում է նրանում, որ ըստ Մովսես Խորենացու Արտաշատը հիմնադրվել է այնտեղ, որտեղ միախառնվում էին Արաքս եւ Մեծամոր գետերը։ Այս պահին տեսնում եք Մովսես Խորենացու հայոց պատմության բաղագույն օրինակներից այն էջը, որտեղ բնութագրվում է Արտաշատ քաղաքի հիմնադրումը։ Մեծամոր գետը այսօր չի հոսում այն հատվածով, որով որ նա հոսել է իր ժամանակին։ Արտաշեսը գնում է այնտեղ, որտեղ Արաքս եւ Մեծամոր գետերը միախառնվում էին, եւ բլուրը հավանելով այնտեղ քաղաք է կառուցում, անունը դնելով Արտաշատ։ Եվ հետաքրքիր է նաեւ նշել, որ երբ հնագետները սկսում են ուսումնասիրել Դվին մայրաքաղաքի ավերակները, որը մայրաքաղաք է դարձել վաղ միջնադարում,
Նրանք նախապես մտածում են, որ նրանք իրականում հայտնաբերել են Արտաշատ մայրաքաղաքը, եւ բազում հոդվածներում այդպես էլ Դվինի ավերակները նշվում է Արտաշատ անունով։ Ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով սկանավորվել են այն ողջ հարթությունները, որոնց տակ այսօր գտնվում են Արտաշատի ավերակները։ Գեոսկաների միջոցով ստացված քարտեզի վրա կարող ենք որոշակիորեն պատկերացում ստանալ անցնող ճանապարհների գտնվող կառույցների մասին։ Այստեղ օրինակ կարող ենք տեսնել, որ հողի ներքում իրականում մի քանի մետրի վրա գտնվում է ինչ-որ մի մեծ կառույց, նեղ երկար հատակագծով։ Ինչպես նաև այստեղ մեկ այլ կառույց, որը ինչպես տեսնում եք, կառուցված է հենց այս անցնող ճանապարհի եզրին։ Հնագիտական պեղումները ցույց են տվել, որ իրականում Արտաշեսը հենց այնպես չի ընտրել այս բլուրը, որպեսզի նրա վրա նոր մայրաքաղաքը հիմնադրի։ Բլուրի տարածքում արդեն իսկ գոյություն ուներ քաղաք, որը ուներ Վանի թագավորության ժամանակաշրջանի ծագում։ Մենք չգիտենք այդ բլուրի վրա գտնվող ամրոցը, որը Վանի թագավորության ժամանակաշրջանից էր, ինչ անուն է ունեցել, բայց մենք գիտենք այն, որ Արտաշեսը, տեսնելով, որ այդտեղ արդեն իսկ ամրոց գոյություն ունի, վերցրել է այն, վերանվանել է, նոր ամրություններ է ավելացրել եւ հռչակել է այն որպես Արտաշատ մայրաքաղաք։ Հիմա խոսենք քաղաքի ընդհանուր գրաված տարածքի մասին եւ ինչպիսին է նա եղել։ Առհասարակ Արտաշատը բաղկացած է երկու մասից՝ վերին քաղաքից, որը իրենից ներկայացնում էր միջնաբերդների շղթան, եւ ստորին քաղաքից, որը տեղակայված էր բլուրների ստորին հատվածում, հարթավայրում։ Եվ եթե զուգահեռ տանենք Արտաշատի եւ արևմտյան կարևոր քաղաքներից մեկի Աթենքի հետ, Աթենքի քաղաքային հատվածը գրավում էր շուրջ 60 հեկտար տարածք, իսկ Արտաշատինը 700 հեկտար տարածք։ Այսինքն Աթենքի հետ համեմատած Արտաշատը բավականաչափ ահռելի մեծ տարածություն էր գրավում, որի բնակչությունը հասնում էր 150,000-ի։ Մենք գիտենք 150,000 թվի մասին, սակայն տարբեր դարաշրջաններում նա փոփոխվել է, որովհետև Արտաշատը լինելով պատմական իրադարձությունների կիզակետում պարբերաբար ենթարկվում էր քանդման եւ վերակառուցման, գաղթեցման, ցավոք սրտի երբեմն, եւ անգամ 4-րդ դարում, երբ պարսից զորքերը մտնում են Հայաստան եւ նրա բնակչությունը տանում են իրենց հետ Պարսկաստան, այդտեղ Հաբսբուրգ բյուզանդը հիշատակում է մարդկանց գլխաքանակի մասին։ Քաղաքի սահմաններից դուրս հայտնաբերվել են մի շարք սահմանակարեր, որոնց նշանակությունն էր բաշխել հողատարածքները մարդկանց միջև։ Այս մոտեցման արդյունավետության մասին են վկայում նաև խորանացու խոսքերը, այն մասին, որ Արտաշեսի օրոք անմշակ հողեր չէին մնացել։ Այդ սահմանակարից մեկի վրա կարդացվում են հետևյալ տողերը. հողը բաժանեց գյուղերի միջև, Արտաշեսը արքան երվանդական, հաղթողն ամենի ինչ քաջալերում է չարը։ Արժեքավոր մենք տեղեկություններ ունենք այլ երկրների պատմիչներից, օրինակ Ստրաբոնը հիշատակելով Արտաշատի մասին, նա ասում է. Քաղաքը գեղեցիկ էր, շինված էր երկրի թագավորանիստ քաղաք որպես։ Նա գտնվում էր գետանոցում, որը նման էր թերակղզու, եւ նրա շուրջը, բացի պարանոցի մասից, գետի առջև ձգվում էր պարիսպը, իսկ պարանոցը փակված էր խրամով եւ պատվարով։ Սա խոսում է այն բանի մասին, որ Արաքս եւ Մեծամոր գետերը, որտեղ նրանք միախառնվում էին, այդ հատվածում, այդ եռանկյունի հատվածում տեղակայված է եղել Արտաշատի քաղաքային հատվածը։ Իսկ հյուսիսային հատվածը, որտեղ գետերը չէին կարողանում պաշտպանել քաղաքը, գծված էր խրամ, այսինքն խրամի մեջ էր լցվում գետերի ջուրը եւ քաղաքը բոլոր 3 կողմերից առնվում էր ջրի պաշտպանության ներքո։ Արտաշատ քաղաքի քաղաքային հատվածը, այսինքն միջնաբերդներից դուրս, գտնվել է ստորին հատվածում, այնտեղ որտեղ հիմա մենք ունենք գերեզմանը եւ ամբողջ այս արոտավայրերը եւ գյուղատնտեսական նպատակներով օգտագործվող հողատարածքները։ Այս ամբողջ տարածքը ժամանակին եղել է քաղաքային հատվածը Արտաշատ մայրաքաղաքի։ Մեկ այլ պատմիչի, Տակիտոսի կողմից մենք ունենք մեկ այլ հետաքրքիր հիշատակություն Արտաշատի մասին։ Տակիտոսը թերևս բնութագրում է Արտաշատը ռազմական արշավանքների ժամանակ, երբ Կորբուլոնի հռոմեացի զորավարի զորքերը մոտենում են Արտաշատ քաղաքի։ Նա հիշատակում է հետևյալ տողերը. Կորբուլոնը որոշեց շարժվել դեպի Արտաշատ։ Նա լեգիոններին չառաջնորդեց կարճ ճանապարհով, որպեսզի ստիպված չլինեն քաղաքային պարիսպները ողողով Արաքս գետի կամրջով անցնել։ Այս արժեքավոր տեղեկությունը մեզ հուշում է, որ ստորին քաղաքի հատվածը, այսինքն քաղաքային հիմնական մասը, ունեցել է իր սեփական պարսպաշարը, եւ ըստ Տակիտոսի այդ պարսպաշարը հասել է Արաքս գետի եզրին,
եւ Արաքս գետը ըստ Տակիտոսի ողողում էր Արտաշատ մայրաքաղաքի պարսպաշարը արտաքին կողմից։ Արտաշատի կառուցման համար օգտագործում էր մի քանի տեսակի քարեր։ Դրանք էին կրաքարը, տուֆը եւ մոխրագույն մարմարը, որոնցից եւ բաղկացած են բոլոր այդ 9 բլուրները։ Կրաքարը ներմուծվում էր ներկայիս Արարատ քաղաքի հարևանությամբ գտնվող հանքից, որը մինչ այսօր գործում է։ Այնտեղից կրաքարը ներմուծվում էր Արտաշատ, այնտեղ այն հղկվում էր եւ ի դեպ այն լավ մշակելուց հետո չէր տարբերվում հասարակ մարմարից եւ սպիտակ տեսք էր ստանում։ Ահա մենք Արտաշատ քաղաքի 8-րդ բլուրի մոտ ենք, թեևս ամենալավ պահպանված բլուրներից մեկը։ 8-րդ բլուրի կարևոր հատվածն է հանդիսանում կենտրոնական փողոցը, որի աջ եւ ձախ կողմերում տեղաբաշխված էին բնակիչների բնակարանները։ Եվ այստեղ կարող ենք տեսնել մի քանի շինարարական փուլեր, քանի որ բլուրը պարբերաբար քանդվել եւ վերակառուցվել է։ Այստեղ կարող ենք տեսնել մի շինարարական փուլը, որը կործանվելուց հետո արդեն երկրորդ շինարարական փուլն է գալիս։ Ինչպես տեսնում ենք, պատերը հատվում են իրար հետ, այսինքն նրանք տարբեր ժամանակաշրջաններում են կառուցվել։ Մեկը ծածկել է մյուսին։ Քաղաքի տները կառուցելու համար օգտագործում էին տուֆը եւ կրաքարը հիմքերը շարելու համար։ Հիմքերի վրա արդեն բարձրանում էր հում աղյուսի շարը, որը հիմքերի հետ միասին արտաքուստ պատվում էր հաստ կավաշերտով։ Հարուստների բնակարանները, ինչպես նաև հասարակական տները, ունեին կղմինդրածածկ տանիքներ, իսկ հասարակ մարդկանց տանիքները հողածածկ էին։ Եվ կառույցների թվում նաև հայտնաբերվել է բաղնիք, որը ամենայն հավանականությամբ ծառայել է բլրի բնակիչներին։ Համար 8-րդ բլուրի վրա մենք ունենք բազմաթիվ կղմինդրների օրինակներ, որոնք ցույց են տալիս, որ այդպիսի կառույցներ եղել են քաղաքի հենց այս հատվածում։ Եվ տեսեք, այստեղ մենք ունենք կղմինդրի բեկոր, այսինքն ցույց է տալիս, որ այստեղ կառույցներ են եղել, որոնք որ եղել են կղմինդրածածկ, ոչ թե հողածածկ։ Կղմինդրի մի բեկորն է եւ կղմինդրը մեկի մյուսի վրա դրվելով իրանից ստեղծել է տանիքը։ Եվ հիմա դուք կարող եք տեսնել էկրանի վրա, որ այդ կղմինդրը դրես կանավորումից հետո տանիքի որ հատվածն է իրանից ներկայացրել եւ ինչպես է ընդհանրապես տանիքը կառուցված եղել նմանատիպ կղմինդրներով։ Կղմինդրները շատ հաճախ նաեւ ներկվում էին եւ անգամ նույն գտնված կղմինդրի բեկորի վրա դուք կարող եք տեսնել կարմիր ներքի հատվածները պահպանված իրենց տեղում։ Հիմա տեսնում ենք 8-րդ բլուրի վրա գտնվող կառույցների վերակազմությունները, որոնք արվել են դեռևս ճարտարապետ Արմեն Տոնիկյանի կողմից եւ այստեղ ունենք ինչպես հողածածկ հարթ, այնպես էլ կղմինդրածածկ, թեք տանիքներ ունեցող կառույցներ։ Կառույցի կտրվածքի վրա կարող եք տեսնել, որ ըստ հատակագծի նրա կենտրոնական հատվածում գտնվել է հազարաշեն ծածկ ունեցող տանիք։ Հազարաշեն տանիքը առհասարակ հայկական ճարտարապետության կարևոր եւ բաղկացուցիչ տարրերից մեկն է հանդիսանում։ Դատելով այս բոլոր տեղեկություններից կարող ենք հասկանալ, որ Արտաշատում միաձուլվել են արևելյան, արևմտյան ճարտարապետական տարբեր ավանդույթներ, որտեղ իրար կողքի գտնվել են ինչպես կղմինդրածածկ բնակարաններ, այնպես էլ հազարաշեն եւ հարթ կավածածկ տանիքներ ունեցող բնակարաններ։ Քաղաքում նաեւ հայտնաբերվել են տարբեր տեսակի քիվեր, որոնք օգտագործվում են ինչպես ինտերիերում, վերին հատվածները զարդարելու համար, այնպես էլ էքստերիերում մոնումենտալ շինությունների վերին հատվածները զարդարելու համար։ Ներսում ինտերիերում օգտագործում են գիպսից պատրաստված քիվերի տեսակները, իսկ էքստերիերում, որտեղ գալիս էր անձրև, ձյուն եւ տեղումներ էր լինում, այնտեղ օգտագործում էին կրաքարից պատրաստված քիվերը, որոնք շատ դեպքերում անգամ ներկվում էին տարբեր գունավոր երանգներով։ Քիվերը հայտնաբերվել են պեղումների ժամանակ, ինչպես Խորհրդային Միության տարիներին, եւ գիպսից, եւ կրաքարից պատրաստված, եւ տարբեր պրոֆիլներ դրանք ունեն կտրվածքում։ Այնպես էլ պատահականորեն հայտնաբերվել է մի քանի տարի առաջ համար 2-րդ բլրից։ Բլրի վերին հատվածում գտնվել է մի հսկայական կրաքարե քիվ, որի վրա առ այսօր պահպանվել են բոլոր այդ ներկերը, որոնցով նրանք ներկված են եղել։ Արտաշատում նաև հայտնաբերվել են բաղնիքի նմուշներ։ Բաղնիքի նմուշներ ունենք ինչպես Արաքս գետի հարևանությամբ գտնվող քաղաքային հատվածում, որտեղ նրանք ունեն մոզաիկ հորինվածք ունեցող հատակներ, որոնք որ պատրաստված են տարբեր տեսակի գունավոր քարերի միջոցով, այնպես էլ հասարակ բնույթ ունեցող բաղնիքներ, որոնք որ զուրկ են նմանատիպ շքեղ պատկերներից։ Նմանատիպ բաղնիքները կոչվում են գիպոկաուստ։ Այդ հորինվածքով բաղնիքները ունեին տաքացվող հատակներ։ Այսինքն նրա հեռավոր անկյունում կրակը վառվում էր եւ տաք օդը մտնում էր հատակի տակ
եւ տախացնում էր ինչպես հատակը, այնպես էլ հատակի որոշ հատվածներում գտնվող ջրով լի ավազանները։ Հետևաբար այդ բաղնիքները ունենում էին տաք, միջին եւ սառը ջերմաստիճան ունեցող սենյակներ։ Ջուրը հասնում էր քաղաք կավե խողովակների միջոցով, կավե խողովակների, որոնք որ ստացվում էին բրուտագործի կողմից անիվի վրա։ Ջուրը ամենայն հավանականությամբ բերում էր ոչ թե մեծամոր գետից, այլ Գառնու շրջանից։ Քաղաքի ճանապարհների մասին կարող ենք ասել, որ ըստ գեոսկաների միջոցով ստացված տվյալների, դրանք մոտարապես եղել են 2-ից 3 մետր լայնության եւ հնարավոր է անգամ երեսպատված են եղել քարերով։ Հունահռոմեական, ինչպես նաև հայկական պատմիչները հիշատակում են նաև արքայական պալատի մասին, որը գտնվել է Միջնաբերդում։ Մենք հիմա գտնվում ենք համար 2 բլուրի վրա, որը անկասկած ամենակարևոր դերն է խաղացել ամրոցաշինության մեջ Արտաշատի, եւ այստեղ ամենայն հավանականությամբ պետք է գտնվեր արքունական պալատը եւ գանձարանը, ցավոք սրտի առայժմ այն ամբողջովին պեղման չի ենթարկվել։ Բլուրը իրականում, որի վրա մենք կարող ենք այսօր կանգնել, դա այն հատվածը չէ, որը եղել է Արտաշեսի կամ Տիգրան Մեծի ժամանակաշրջանը, քանի որ հետագայում երկրորդ բլուրի վրա է կառուցվել նաև հերթական ապարանքը արդեն Տրթատ առաջին Արշակունու ժամանակ։ Նշենք նաև, որ Արտաշատում երբեմն հայտնաբերվել են նաև սպիտակ մարմարի կտորներ։ Սպիտակ մարմարը ամենայն հավանականությամբ ներմուծված քարի տեսակ է, քանի որ այս տարածաշրջանում այն չի հանդիպում։ Եվ այստեղ քարակույտերի մեջ կարող ենք տեսնել օրինակ սպիտակ մարմարի կտոր, առհասարակ սպիտակ մարմարը իհարկե շատ բարձր է գնահատվում։ Մենք գիտենք, որ սպիտակ մարմարից պատրաստված արձան Աստղիկի ծուհու Աֆրոդիտեի գտնվել է առաջին բլուրից, եւ ամենայն հավանականությամբ այս սպիտակ մարմարի կտորը պետք է ինչ-որ մի կարևոր շինության պատկաներ իր ժամանակին։ Արտաշատը եզերված լինելով երկու կողմից գետերով, նա ունեցել է նաև կամուրջներ։ Արաքս գետի վրով ձգվել է ժամանակին կամուրջը, որը կոչվել է Տափերական։ Տափերական կամուրջի մասին հիշատակություն է թողնում նաև պատմիչ Տակիտոսը։ Տափերական կամուրջը ամենայն հավանականությամբ Արտաշատ քաղաքը կապում էր թագավորության արևմտյան գավառների հետ։ Մենք մինչ ուշ գիշեր ուսումնասիրում ենք թե ստորին հատվածը եւ թե բլուրները։ Որոշեցինք պատմական Արտաշատ մայրաքաղաքից գալ ներկայումս քաղաք Արտաշատ, որը անվանվել է ի պատիվ մայրաքաղաք Արտաշատի եւ գտնվում է 10-ից 12 կիլոմետր պատմական Արտաշատից հեռավորության վրա։ Վերակազմության հիմնական թիրախը եղել են հիմնական 9 բլուրները, 9 բլուր, որոնք իրար հետ կապված են, շղթայաձև կարելի ասել, 9 բլուրներ կապված են եւ իրենցից ներկայացնում են Արտաշատի գլխավոր միջնաբերդները։ Եվ այդ 9 բլուրները ունեն հատուկ այսպիսի միջանցքներ, իրենք թեև ամեն մեկ առանձին է տեղակայված, բայց այդ միջանցքները կապում են այդ 9 բլուրները իրար հետ։ 9 բլուրներից ամեն մեկը ուներ իր սեփական նշանակությունը, ֆունկցիան։ Բլուրներից ամենալավը պահպանվել է համար 1 եւ համար 8 բլուրները, եւ մնացած բլուրները ցավոք սրտի հողմահարության պատճառով ավելի վատ են պահպանվել։ Այս պահին գտնվում ենք առաջին բլուրի վրա, որտեղ կարող ենք տեսնել Արտաշատ մայրաքաղաքի կառույցների ավերակների պատերը։ Կարող է հարց առաջանալ, թե ինչպես կարող ենք իմանալ մի քաղաքի կամ ամրոցի տեսքը, եթե նրանից միայն հիմքերն են պահպանվել։ Բարեբախտաբար մենք նմանատիպ օրինակ ունենք։ Արտաշատ մայրաքաղաքը ունեցել է սեփական դրամահատարանը, եւ դրամահատարանում թողարկված դրամներից մեկի վրա մենք ունենք Արտաշատ մայրաքաղաքի բլուրներից որևիցե մեկի պատկերը իր աշտարակներով եւ պարսպով։ Եվ մենք չգիտենք ստույգ որ միջնաբերդն է այն պատկերում Արտաշատի, բայց այն ցույց է տալիս մեզ 6 աշտարակ եւ ամենավերևում մենք ունենք փոքր այսպիսի ատամնավոր հատվածներ, որոնց ետևում սովորաբար կանգնում էին նետաձիգները ամրոցի պաշտպանության ժամանակ։ Քանի որ Արտաշատ մայրաքաղաքը կառուցվել է անտիկ մշակույթի մոտեցումներին համապատասխան, հետևաբար նրա զուգահեռները պետք է գտնենք այլ քաղաքներում, որոնք որ նույն ժամանակաշրջանում են կառուցվել։ Այդ քաղաքներից են օրինակ հունական Պերգամոս, Պրիամոս, Միլետ քաղաքները եւ այլն։ Այս զուգահեռ հանդիսացող քաղաքներում կարող ենք տեսնել, որ պարսպաշարերը շատ նման են Արտաշատ մայրաքաղաքի պարսպաշարերին։
Եթե տեսնում եք, այն զիգզագաձև տեսք ունի։ Եվ այդ զիգզագաձև պարիսպը գնում է ողջ բլուրների երկայնքով եւ կարևոր հատվածներում նրանք ունեն կլոր աշտարակներ, ինչպես եւ նաեւ մեր մոտ Արտաշատ մայրաքաղաքում է։ Այսինքն, եթե մեր մոտ ինչ որ մի հատված բացակայում է կամ ինչ որ մի տեղեկություն մեր մոտ չի հասել Արտաշատից, մենք այդ հատվածը կարող ենք լրացնել նրա զուգահեռներից, այլ քաղաքների դիպերում։ Պարիսպաշարերը միշտ չէ որ զիգզագաձև տեսք են ունեցել եւ ինչով է տարբերվում Արտաշատի պարիսպաշարը մինչ այդ գոյություն ունեցող պարիսպաշարի ձևերից։ Որպեսզի ավելի պատկերավոր լինի, ես օրինակ կբերեմ թղթի միջոցով։ Պատկերացրեք հին աշխարհում, երբ պարիսպները կառուցում էին, պարիսպը կանգնում էր իր տեղում իր հաստության հաշվին։ Ինչպես մենք ունենք մեր առջև թղթի կապոց, եւ եթե այն դնենք սեղանի վրա, նա կանգնած է մնում իր տեղում, իր հաստության հաշվին։ Հետագայում, որպեսզի ռեսուրսները առավել շատ խնայեն, այս պատերը սկսում են ավելի բարակ անել։ Այսինքն հանում ենք կապոցից մի հատված եւ ստանում ենք ավելի բարակ պատ։ Բայց այս բարակ պատը նաեւ պետք է ունենար ամրություն, որպեսզի ստատիկ մնար իր տեղում։ Դրա համար բանի թագավորության ժամանակաշրջանում այս պարիսպը, որը ավելի բարակ էր, քան թե նախորդը, ունենում էր կցորդ։ Այդ կցորդը ճարտարապետության մեջ կոչվում է կոնտրֆորս։ Այսինքն կոնտրֆորսի միջոցով պարիսպը մնում էր իր տեղում, իսկ կոնտրֆորսը ինքը բարձրանալով վերածվում էր աշտարակի։ Անտիկ ժամանակաշրջանում պատերը շատ ավելի բարակ էին։ Այսինքն նրանք խնայում էին ժամանակ, խնայում էին ծախսը, ռեսուրսները եւ այլն։ Բայց ինչպես կարող էր պատը մնալ իր տեղում, եթե այն այսպիսի բարակություն ունի։ Պատկերացրեք թղթի օրինակով։ Նա կարող է կանգնել այսպես, եթե նա ունենա մոտավորապես այսպիսի տեսք։ Եթե մենք հատուկ հատվածներում ծալքեր տանք թղթին, նա լինելով միևնույն է բարակ, կմնա իր տեղում կանգնած վիճակում։ Եվ հենց այս մոտեցմամբ է կառուցվել Արտաշատ մայրաքաղաքի պարիսպաշարերը։ Ամրոցի ամենակարևոր նշանակությունը դա իհարկե ոչ թե որ այն գեղեցիկ լիներ, այլ որպեսզի այն կարողանար պաշտպանել նրա բնակիչներին թշնամիներից։ Հետևաբար ամրոցը ուներ ստույգ նշանակություն՝ պաշտպանել մարդկանց։ Այդ նշանակությունից ելնելով է, որ մենք գիտենք, թե նրա պարիսպների բարձրությունը, նրա տրամագիծ աշտարակների ինչպիսին պետք է լիներ, ինչպիսին կարող էր լիներ եւ ինչ պետք է այն աներ, եթե թշնամին հարձակվեր քաղաքի վրա։ Այստեղ կարող ենք հիանալի պատկեր տեսնել, թե ինչպես է հիմնաժայռը տաշվել եւ հիմնաժայռի վրա արդեն շարվել է պարիսպի առաջին քարերը եւ իհարկե երկրորդ, երրորդ, չորրորդ շարը բարձրացել է վերև։ Իսկ այստեղ կարող ենք տեսնել ինչպես է պատի մի մասը շարվել, իսկ մյուս մասը, ինչպես մենք տեսնում ենք, ոչ թե շարվել է, այլ ժայռը հատվել է եւ դարձել է պատի շարունակությունը։ Սա հիանալի տեսարան է, թե ինչպես կարելի է ճարտարապետությունը ու բնության ժայռերը համադրել միմյանց հետ քաղաքաշինության ժամանակ։ Պարիսպի բարձրությունը հասնում էր 12-ից 15 մետր։ Դա կատարվում էր այդպես, որպեսզի թշնամին չկարողանա աստիճանները դնել եւ հասնել պարիսպի վերին հատվածներին եւ մտնել ամրոց։ Զատ դրանից, երբ պարիսպները կառուցվում էին, պարիսպի ստորին հատվածները ժայռը այնպես էր հատվում, տաշվում, որպեսզի թշնամին անգամ չկարողանար մոտենալ պարիսպին, առավել եւս այնտեղ աստիճան տեղադրել։ Հետաքրքիր հատված Արտաշատ մայրաքաղաքից այս պարիսպը, որ մենք տեսնում ենք, ուղիղ ձգող, սա իրականում Վանի թագավորության ժամանակ կառուցված պարիսպն է, որը վերաօգտագործվել է եւ այն դարձել է մայրաքաղաք։ Աշտարակները, որոնք որ գտնվում են պարիսպի թիրախային հատվածներում, որպեսզի թշնամուն թիկունքից, աջից եւ ձախից կրակահերթի տակ պահին, նրանց տրամագիծը հասնում էր 9-ից 13 մետր։ 9-ից 13 մետր էր աշտարակի տրամագիծը, որպեսզի նրա վերին հատվածներում կարողանային քարանետ մեքենաներ տեղադրել, կամ ինչպես մեզ հայտնի է կատապուլտներ։ Իդեպ նշեմ, որ պեղումների ժամանակ ստույգ համար առաջին բլուրից գտնվել են այդ քարանետ մեքենաների, ռմբաքարերը, որոնք իրենցից ներկայացնում են կլոր քարեր եւ այդ կլոր քարերով, այսինքն երբ թշնամու պաշարողական մեքենաները մոտենում էին ամրոցին, այդ կատապուլտաներով հնարավոր էր լինում այդ պաշարողական մեքենաները ոչնչացնել նախքան նրանք կհասնեին հենց պարիսպին, որպեսզի այն քանդեին։ Ինչպես նկատեցիք, Արտաշատի պարիսպաշարի աշտարակները հիմքում շրջանաձև են, այսինքն աշտարակը ուներ գլանաձև տեսք։ Գլանաձև ձևքով են կառուցվում այդ աշտարակները, քանի որ երբ թշնամին մոտենում էր, որպեսզի փլեցներ այդ աշտարակները հատուկ գերանների միջոցով, նրանց շատ ավելի դժվար կլիներ փլեցնել մի աշտարակը, որը չուներ
թույլ կետեր։ Թույլ կետը այս պարագայում հանդիսանում էին անկյունները։ Անկյունները փլեցնելով աշտարակը շատ հեշտությամբ կարող է ոչնչանալ։ Իսկ եթե քո աշտարակը ունի անկյուններ, հետևաբար քո աշտարակը ունի թույլ կետեր, որը կարող է իշա քո թշնամու գործել։ Մեր տարածաշրջանում տեղումները շատ են լինում, ինչպես գիտենք։ Եվ գուցե ձեր մոտ հարց առաջացա, որ եթե տաշում էին այդ ժայռը, որպեսզի թշնամին չմոտենար պարսպին, հետևաբար անձրևի ժամանակ այդ ժայռը նույն ձև կարող է փուլ գալ, քանի որ անձրևը կքայքայի ժայռը։ Որպեսզի այդպիսի բան չլիներ, այն ժամանակ այդ ժայռը նաև երեսապատում էին գետաքարերով։ Գետաքարեր, որոնք որ ծառայում են որպես հենապատեր։ Այսինքն նա թեք էր, թշնամին չէր կարող մոտենալ պարսպին, բայց միաժամանակ ձյան եւ անձրևի տեղումների պատճառով նա փուլ չէր գալիս, քանի որ նա ուներ իր երեսպատումը։ Պեղումների ժամանակ բացահայտվել են այդ լանջի հատվածները, որոնք որ երեսպատված են եղել գետաքարերը։ Այստեղ արխիվային լուսանկարի վրա կարող եք այդ հատվածները տեսնել։ Գետաքարեր, որոնք անգամ մինչև այսօր, մինչև 21-րդ դարը մնացին իրենց տեղերում, եւ դուք էլ կարող եք դրանք տեսնել, եթե այցելեք Արտաշատ հնավայր։ Նաեւ մի հետաքրքիր փաստ նշենք նաեւ, որ երբ խոսում ենք ամրոցներից, մեզ միշտ թվում է, որ ամրոցները միշտ կառուցված են եղել քարից։ Իրականում այդ ժամանակաշրջանում ամրոցները միայն ստորին հատվածներում էին քարից կառուցվում։ Այսինքն ստորին հատվածը, հիմքը, որը մոտավորապես 1-ից 4 մետր կարող էր լինել, կառուցվում էր քարից, բայց դրանից վերև արդեն հիմնական պատը, որը կարող էր հասնել մինչև 14-ից 15 մետր, կառուցվում էր հում աղյուսից, կավից։ Այդ է պատճառը, որ ամրոցից միայն հիմքերն են պահպանվել, քանի որ կավը ինքը շրվել է եւ անձրևի տեղումների միջոցով հազարանակների ընթացքում կրկին վերածվել է հողի։ Եթե ձեր մոտ հարց առաջացավ, դե ինչու են պարիսպները կառուցում աղյուսից եւ ոչ թե քարից, ես դրա համար մեջբերեմ փիլոն բյուզանդացուն, որը հիշատակում է հետեւյալ տողերը։ Աղյուսը իր փափկության շնորհիվ թուլացնում էր հարվածի ուժը եւ ճեղքված չէր տալիս, մինչդեռ քարը իր կարծրության պատճառով դիմադրություն էր ցույց տալիս, ուստի հարվածը պահպանում էր իր ամբողջ ուժը։ Այս ամենից ինչ հետևություն կարող ենք անել, որ պաշարողական մեքենայի կողմից արձակված ռմբաքարը, երբ հարվածում էր աղյուսե պատին, նա մխրճվում էր պատի մեջ եւ պատը իր փափկության շնորհիվ թուլացնում էր նրա հատվածը եւ պատը չէր ցնցվում, հետեւաբար փուլ չէր գալիս, ինչը կլիներ, եթե այն կառուցված լիներ ամբողջովին քարից։ Թե մի քանի հազարամյակ անց, բայց այսօր Վաղարշապատ քաղաքում Պիպսիմե տաճարի կողքին կարող ենք մենք այսօր էլ տեսնել, եթե այցելենք, նմանատիպ պարսպաշար։ Պարսպաշար, որը ստորին հատվածը կառուցված է քարից, վերին հատվածը կառուցված է աղյուսից։ Մի հատվածը առ այսօր մինչև 21-րդ դար այն հասել է։ Այժմ մենք գտնվում ենք Սուրբ Պիպսիմե տաճարի մոտ, որի պարսպաշարի պահպանված մի հատվածը կարող եք տեսնել ձեր առջև։ Պարսպաշարը կառուցված է եղել հում աղյուսի կիրառմամբ, եւ նույն հում աղյուսի կիրառմամբ է կառուցված եղել նաեւ պատմական Արտաշատ մայրաքաղաքի պարսպաշարը, պատերը եւ աշտարակները։ Սա պարսպաշարի քայքայված քանդվող հատվածն է եւ այս ճակատագրին է արժանացել իր ժամանակին Արտաշատի ողջ պարսպաշարը։ Էջմիածնի տաճարը նույնպես ունեցել է նմանատիպ պարսպաշար։ Ինչպես կարող ենք տեսնել այս պատկերի վրա, որը արվել է 16-րդ դարում ճանապարհորդի կողմից, այն բոլոր կողմերից պարսպապատ է եղել։ Սակայն այդ պարսպապատից պահպանվել է միայն մեկ հատվածը։ Եվ ինչպես տեսնում եք, շինարարական մոտեցումը, նյութը թե ինչից այն կառուցվում էր, թելադրել է թե ինչպիսի տեսք պետք է պարիսպը ունենա։ Եվ քանի որ նյութը այդ ժամանակաշրջանում կավը եւ քարը նույնն է եղել, ինչ Արտաշատ մայրաքաղաքի կառուցման ժամանակ, մենք մեր առջև ունենք հիանալի օրինակ, թե ինչպես է եղել Արտաշատը իր ժամանակին, թեև նրանից ոչինչ մեծ չի հասել։ Արտաշատը, ինչպես նշեցինք, բաղկացած էր վերին եւ ստորին քաղաքներից։ Ստորին քաղաքը, այսինքն հարթավայրը, ուներ իր սեփական պաշտպանական համակարգը, այսինքն նա ուներ պարսպաշար։ Բայց եթե թշնամին կարողանար այդ պարսպաշարը ոչնչացնել եւ մտնել քաղաքային հատված, քաղաքը ուներ արդեն վերին քաղաքի պաշտպանության անհրաժեշտություն։ Վերին քաղաքը, որը տեղակայված էր թվով 8 բլուրներից, ինքն իրենից ներկայացնում էր միջնաբերդների համակարգ, որոնք ինչպես գործում են միասին
պաշտպանական համակարգում, այնպես էլ ամեն մի բլուրը եւ ամեն մի միջնաբերդը իզորու էր կատարել իր իսկ սեփական պաշտպանությունը, անկախ մյուս բոլոր բլուրներից։ Ինչպես որ դուք հիմա տեսնում եք, բլուրները իրար հետ կապված էին նեղ միջանցքներով, որոնք որ կառուցված էին բլուրները իրար միացնող նեղ ժայռոտ ողնաշարի վրա։ Այս միջանցքները հատուկ էին նմանատիպ նեղ տեսք ստանում կառուցման ժամանակ, որպեսզի թշնամին, եթե մուտք գործեր այս բլուրներից ինչ որ մեկը, չկարողանար մեծ քանակով առաջ շարժվել դեպի մնացած բլուրները։ Այդպիսով այդ նեղ միջանցքները թույլ էին տալիս ամրոցը պաշտպանող զինվորներին կրակահերթի տակ պահել ներքևում անցնող թշնամու զինվորներին։ Արտաշատի բակային կառույցներից մեկում գտնվել են կարասներ, որոնց մեջ պահվում էր նավթ, մազութ, ինչը վկայում է, որ հակառակորդի պաշարողական մեքենաների վրա շպրտվում էին քարից եւ նավթից այրվող արկեր։ Մեր բլուրներից թվով առաջին բլուրը շատ հետաքրքիր դիրք է գրավում ընդհանուր համակարգի մեջ։ Այն ունի իր հատակագծուն եռանկյունի տեսք եւ ամրացված է անկյուններում 3 հսկայական գլանաձև աշտարակներով։ Այդ աշտարակների վրա անշուշտ պետք է տեղադրված լինեին քարանետ կատապուլտաները, որոնք որ ռմբակարեր պետք է ուղարկեին թշնամական զորքի վրա։ Այնուամենայնիվ, եթե թշնամական զորքին հաջողվեր քանդել դարպասը դեպի այս բլուր մուտք գործով, նրանք կհայտնվեին նեղ միջանցքում, որը գնում է դեպի հարավ, դեպի թիվ 2 բլուրը։ Այս միջանցքը այնքան նեղ էր, որ թշնամին չէր կարող մեծ ջոկատներով առաջ շարժվել, թույլ տալով պարիսպների վերևում գտնվող զինվորներին, որոնք որ կատարում էին քաղաքի պաշտպանությունը, կրակահերթի տակ պահել, ինչպես նետերով, տեգերով եւ նիզակներով, այլ նաեւ զուտ եւ վառվող նավթ թափել թշնամու զորքերի վրա։ Պատկերացրեք, դուք հայտնվել եք նմանատիպ ծուղակի տեսք ունեցող միջանցքում, որի վերին հատվածների ձեր վրա վառվող նավթ, զուտ, տեգեր, նետեր եւ նիզակներ են շպրտվում։ Չեմ կարծում, որ դա ամենալավ իրավիճակն է ձեր համար ամրոցը գրավելու դեպքում։ Բլուրների պեղումների ժամանակ հայտնաբերվել են տարբեր ձևերի եւ չափերի նետասլաքներ, որոնք խոսում են այդ ժամանակաշրջանում նետաձգության բարձր զարգացվածության մասին։ Մենք մեր հետ նաեւ նետ ու աղեղ ենք բերել, որը շատ կարևոր դեր է կատարել քաղաքի ինքնապաշտպանության ժամանակ, երբ թշնամին մոտենում էր քաղաքի պարսպաշարին, վերևից քաղաքը պաշտպանող զորքերը կարողանում էին նմանատիպ զինատեսակով իրենց կրակահերթի տակ պահել եւ թույլ չտալ, որպեսզի նրանք քաղաքը գրավեն։ Հիմա կփորձենք դա այսպես ասած ցույց տալ հենց տեղում։ Իդեպ մի հետաքրքիր բան էլ նկատենք, որ թիվ 1 բլուրի վրա, եռանկյունաձև բլուրի վրա կարող ենք տեսնել այս նեղ միջանցքները, որոնք որ գնում են եւ հասնում են դեպի պարսպաշարը։ Այս միջանցքների վերջում պետք է տեղադրված լինեն փայտից պատրաստված աստիճանները, որոնք կարող են հեռացվել անհրաժեշտության դեպքում։ Այսինքն աստիճանները չեն կառուցվել, նրանք տեղադրվել են։ Ամենայն հավանականությամբ այն պատճառով, որ եթե թշնամին մուտք գործի առաջին բլուր, այդ աստիճանները հեռացնելով հնարավոր չէր լինի թշնամիներին հասնել պարսպաշարի վերին հատվածները, որտեղից նրանց վրա նետեր էին տեղում։ Ինչպես տեսնում եք, դեպի երկրորդ բլուր գնացող այս միջանցքը ավելի եւ ավելի է նեղանում։ Ինչ որ տրամաբանական հատվածում նա այնքան է նեղանում, որ ընդամենը 1 կամ 2 հոգի կարող էին անցնել այդ միջանցքի միջով միաժամանակ։ Աջ եւ ձախ կողմերում կարող եք տեսնել, որ 2 հսկայական գլանաձև աշտարակներ կան, որոնք առավել եւս պաշտպանության տակ են առնում այս նեղ ուղին, որոնցով որ թշնամական զորքերը պետք է անցնեն։ Պատկերացրեք, որ եթե ձեզ անգամ հաջողվեր անցնել այս հատվածից եւ շարժվել դեպի երկրորդ բլուրը, այստեղ դուք կհայտնվեիք մի հսկայական հրաձգարանում, որտեղ թիրախը իրականում դուք եք հանդիսանալու։ Ինչպես կարող եք տեսնել,
Ուրարտական պարսպաշարի մուտքը գտնվում է այս հատվածում, իսկ Արտաշես առաջինի կողմից մուտքը տեղադրվել է նրանից մի քանի մետր հեռավորության վրա գտնվող հատվածում։ Սա իրականում ունի իր իմաստը, քանի որ երբ թշնամին փորձում էր քանդել, ջարդել այս առաջին մուտքը, որպեսզի առաջ գնար, նա մտածում էր այս մուտքը քանդելով նա վերջապես կգրավի երկրորդ բլուրի վրա գտնվող միջնաբերդը։ Սակայն մտնելով այս մուտքից նա հայտնվում էր երկրորդ ծուղակում, երկրորդ դարպասի առջև, որտեղ 4 կողմից վերևից նրա վրա կրկին զուտ, կրակ, նետեր, կեգեր եւ նիզակներ էին կապվում։ Կարելի է հասկանալ, որ նետաձգությունը շատ կարևոր դեր է կատարել հայկական լեռնաշխարհում եւ ծառայել է որպես Հայաստանի խորհրդանիշ, թագին հավասարազոր, քանի որ հռոմեական դրամների վրա մենք կարող ենք տեսնել տարբեր պատկերներ, որտեղ հայկական թագի կողքին պատկերված է նետը, աղեղը եւ կապարճը նետերի պահման համար։ Հռոմեացի զորավար Մարկոս Անտոնիոսի դրամի դարձերեսին կարող ենք տեսնել հայկական թագը, որի ետևում պատկերված է աղեղը եւ մեկ հատ նետ։ Ինչպես նաեւ կարող ենք տեսնել աղեղը, կապարճը եւ նետերը կապարճի մեջ լցված, կողքին հարևանությամբ դրված հայկական թագը Օգոստոս Կայսեր դրամի դարձերեսին։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ նետաձգությունը ոչ միայն խորհրդանշում էր եւ կարելի է ասել ասոցացվում էր հայկական լեռնաշխարհի եւ հայերի հետ, այլ նաեւ նետն ու աղեղը արքայական թագին հավասարազոր խորհրդանիշներ էին համարվում։ Հռոմեի կայսր Օգոստոս Օկտավիանոսի հատած արծաթե դրամների դարձերեսներից մեկի վրա կարող ենք տեսնել այն, ինչ ամենայն հավանականությամբ ներկայացնում է հայ զինվորի, հետևակի, որի իր աջ ձեռքին ունի նիզակ, իսկ ձախ ձեռքի հատվածում կարող ենք տեսնել աղեղը եւ ըստ տրամաբանության իհարկե կապարճը, որը կախված պետք է լինի նրա թիկունքին։ Ինչպես կարող ենք դատել նրա հագուստից, նա հետևակ է եւ ըստ երևույթին նետաձիգ է, քանի որ նրանց հագուստը պետք է թեթև լիներ, որպեսզի մարտի դաշտում նրանք նահանջելու հնարավորություն ունենային։ Դրամի վրա պատկերված զինվորի վրա կարող ենք տեսնել գլխարկ, որը գիտության մեջ մտել է որպես փուլդիական գլխարկ, իհարկե, սակայն շատ սերտ ասոցացվում էր հենց Հայաստանի հետ։ Նմանատիպ գլխարկները կարվում էին կամ կաշվից, կամ կտորից։ Երբեմն կարվում էին կաշվից եւ աստառվում էին կտորով։ Մենք կարող ենք տեսնել երկար թևքերով նրա հագուստը, երկար տունիկան, փեշով հագուստի իհարկե եւ նրա կարճ սանդալները, որոնք զինվորը ունի իր վրա։ Իրականում կարող ենք նշել, որ սա այն եզակի նմուշներից է, որտեղ կարող ենք տեսնել հայ զինվորի պատկեր այդ ժամանակաշրջանից։ Նաև նշենք, որ Արտաշատի պեղումների ժամանակ հայտնաբերվել են տերակոտայից, հայերենում հայտնի թրծակավից պատրաստված արձանիկներ։ Դրանցից մեկի վրա ունենք հեծյալի պատկեր եւ մյուսը ներկայանում է կանգնած զինվորի տեսքով։ Ամենայն դեպս կարող ենք ենթադրել, որ սրանք զինվորների պատկերներ են, որոնք մեզ նույնպես թույլ են տալիս հասկանալ, թե ինչպիսի հանդերձանք կարող էին ունենալ հայ զինվորները այդ ժամանակաշրջանում։ Արտաշատ մայրաքաղաքի հարուստ մշակութային ժառանգության, ինչպես նաև քաղաքացիների առօրյայի մասին մենք տեղեկություն ենք ստանում ոչ միայն պատմիչների կողմից թողված տեղեկությունների միջոցով։ Նյութական տեղեկությունները, որոնք որ մենք ստացել ենք պեղումների միջոցով, մեզ հնարավորություն են տալիս հասկանալ այդ ամենը։ Բացահայտվել են դամբարաններ, հիանալի ոսկերչության նմուշներ, ականջողեր, ապարանջաններ, մանյակներ պատրաստված թանկարժեք քարերից եւ ոսկուց, ինչպես նաեւ էլիպսաձև քարերի վրա պատկերված արքաների եւ թագուհիների պատկերներ։ Մենք ունենք տարբեր խեցեղենի նմուշներ, ինչպես ներմուծված, այնպես էլ տեղում պատրաստված։ Ներմուծվածների թվում են արևելյան եւ արևմտյան երկրներից, Հունաստանից եւ Պարթեստանից ներմուծված տարբեր խեցեղենի նմուշները, անգոպապատ, հայլեցված, կարմիր, դաշնագույն եւ տարբեր երանգներով պատված։ Այդ խեցեղենի բեկորներից մի քանիսը դուք ինքներդ կարող եք տեսնել, որոնք որ մենք գտանք 8-րդ բլուրից։ Այստեղ կարող ենք տեսնել կավե ամանների բեկորներ, որոնք որ դուրս են եկել պեղումներից եւ մինչ այսօր այստեղ մնացել են իրենց տեղում։ Ինչպես տեսնում եք, խեցեղենի բեկորները այստեղ շատ շռայլ են։ Եվ խեցեղենի բեկորների այսքան առատությունը խոսում է նաեւ քաղաքի մեծ քանակի բնակչության մասին։ Երկու խոսք նաեւ այդ ժամանակաշրջանի գունապնակի մասին։ Այդ ժամանակ գոյություն ունեին բազմաթիվ ներկեր, թե ներմուծված, թե տեղում ստացվող։
Այդ ներկերի թվում էին կարմիրը, շագանակագույնը, կանաչը, վառ կանաչը, ինչպես նաև ներմուծված կապույտ գույնը։ Արտաշատի տարածքից գտնված որմնանկարի բեկորները խոսում են նրա մասին, որ որոշ բնակարաններ իրենց ներսում ունեին նաև որմնանկարներ։ Այդ ներկերով են նաև ներկվում Արտաշատի բնակարաններում գտնվող քիվերը, ինչպես նաև էքստերիերում գտնվող կրաքարից պատրաստված քիվերը։ Այս ամեն ինչը խոսում է, որ Արտաշատը ոչ միայն շքեղ էր եւ հարուստ էր, այլ նաև բավականաչափ գունագեղ էր իր ժամանակաշրջանի համար։ Ներկերը ստանում են տարբեր մեթոդներով, մեծամասամբ օքսիդների միջոցով։ Օրինակ կարմիրը, շագանակագույնը եւ նարնջագույնը ստանում են երկաթի օքսիդից։ Առ այսօր Եղեգնաձորի երկաթի հանքերը նպաստում են նրա վրա, որ Եղեգնաձորի, օրինակ Նորավանք վանական համալիրի շրջակա ժայռերը ստացել են կարմրանարնջագույն իրանց երանգը։ Եվ այդ նույն երանգից էին ստանում այն ժամանակ կարմիր, նարնջագույն եւ շագանակագույն գույները։ Իսկ կանաչը կամ վառ կանաչը ստանում են արդեն պղնձի օքսիդ։ Այլ գույները, որոնք որ չէին կարողանում ստանալ այստեղ, դրանք ներմուծվում էին հարևան երկրներից առևտրական ճանապարհների միջոցով։ Պեղումների ժամանակ հայտնաբերվել են նաև բազմաթիվ կնքադրոշներ, որոնք խոսում են, թե որ երկրների հետ է Հայաստանը եղել առևտրական կապերի մեջ։ Իրի վրա դրվում էր փոքր կավե կտոր, հետագայում այդ իրը փաթաթվում էր թելով, մասամբ ծածկելով նաև այդ կավե կտորը։ Կավե կտորը մյուս հատվածից թեքվում էր եւ սխմվում էր ամբողջությամբ թելի վրա, ծածկելով այն։ Հետագայում այդ կավե փոքր կտորը կնքվում էր հատուկ դրոշների միջոցով։ Այժմ կարող եք տեսնել բազմաթիվ կնքադրոշների օրինակներ, աստվածների, աստվածուհիների դիցաբանական պատկերներով, նաև արքաների պատկերներով, ամենայն հավանականությամբ դրանք ուղարկված են մի մարդու կողմից, որը լիազորված էր անձամբ արքայի կողմից։ Կնքադրոշներից մեկի վրա կարող ենք տեսնել գերիների կամ բացարկյալների, որը խոսում է բանտի առկայության մասին Արտաշատում։ Արարատյան դաշտը ինչպես այսօր, այնպես էլ Արտաշատի գոյության ժամանակ հայտնի էր իր խաղողագործությամբ եւ գինու արտադրությամբ։ Եվ դա մենք կարող ենք հիանալի տեսնել կնքադրոշների վրա, որոնցից մի քանիսի վրա կարող ենք տեսնել ամֆորաների պատկերներ, որոնց մեջ ժամանակին պահվում եւ արտահանվում էր կամ ներմուծվում էր գինու տարբեր տեսակները։ Գինեգործությունը հայտնի էր անհիշելի ժամանակներից հայկական լեռնաշխարհում։ Ուշագրավ են Թեյշեբայինի կարասային սրահներում մեծ կարասներում պահվող գինիների քանակը։ Իսկ այժմ կարող եք տեսնել մի քանի կնքադրոշներ, որտեղ երևում են խաղողի ողկույզները եւ նրանց տերևները։ Բոլորից կարծում եմ հետաքրքիր է նաև, թե ինչպիսի հագուստներ են կրել այս հսկայական մայրաքաղաքի բնակիչները։ Ցավոք տեղեկությունները սուղ են եւ որոշ պատկերագրությունների եւ հնագիտական գտածոների հիման վրա մենք կարող ենք դա հասկանալ։ Ինչպես հասկացանք, Արտաշատ մայրաքաղաքը շատ էր ոգեշնչվել արևմուտքից, հունական մշակույթից։ Այնուամենայնիվ, մեր կլիմայական գոտին, այսինքն ձմեռը, մեր մոտ շատ սրտաշունչ է։ Այսինքն մեր կլիման նույնը չէ ինչպես Հունաստանում, եւ գոնե ձմռանը մեր հագուստը պետք է տարբերվեր հունական մշակույթին բնորոշ հագուստից։ Հայկական լեռնաշխարհին թերևս իր հագուստով պետք է ավելի շատ նման լիներ արևելյան պարթևական թագավորության հագուստը։ Եվ պարթևական թագավորությունից մեզ բախտ է վիճակվել, որ մենք ունենք ոչ միայն պատկերագրություններ որմնանկարների, քանդակների, դրամների տեսքով, այլ նաև մենք ունենք գտնված հնագիտական նմուշ, հագուստ, որը մեզ է հասել մի մարդուց, որը ապրել է պարթևական թագավորության ժամանակ արշակունիների օրոք եւ աշխատել է աղի հանքում։ Աղի հանքում աշխատելով, ինչպես մենք կարող ենք հասկանալ, աղի հանքը փլուզվել է եւ նա մահացել է եւ մնացել է այդ աղի հանքում։ Եվ աղը նպաստել է նրան, որ նրա մարմինը, ինչպես նաև նրա հագուստը, կոնսերվացվել եւ հասել է մինչ մեր օրերը։ Հետաքրքիր է, որ նրա հագուստը բազմաթիվ զուգահեռներ ունի այն հագուստների հետ, որոնք մենք տեսնում ենք Հայաստանը խորհրդանշող պատկերների եւ պատկերաքանդակների վրա։ Կարող ենք հասկանալ, որ այդ ժամանակաշրջանում թերևս ձմռանը տարածված էին ճտկակոշիկները, կարված կաշվից, երբեմն աստարված նաև կտորով, երկարաթև շապիկները, որոնք երբեմն ունենում էին ստորին հատվածներում երկար փեշեր, այսինքն տունիկաներ, ինչպես նաև շալվարներ, որոնք որ շատ բնորոշ էին հենց արևելքին։ Արևմուտքում դրանք քիչ են հանդիպում կլիմայից ելնելով։ Այս ընդհանուր հանդերձանքը հավելվում էր նաև գոտով եւ տիկնոցով։ Հետաքրքրական է, որ մի շարք նմուշներում Հայաստանը ներկայացված է կոնաձև գլխարկ ունեցող կնոջ տեսքով։ Նմանատիպ պատկերներ մենք ունենք օրինակ
Հռոմեացի կայսր Անտոնիոս Պիոսի, Լուցիոս Վերուսի կամ Տրայանոս կայսրերի դրամների վրա, որտեղ կինը հագած է երկարաթև հագուստ, երկար տունիկա, շալվար եւ գլխին ունի կոնաձև եւ վերևը հատված հարթ մակերեսով գլխարկ։ Եվս մեկ առավել մեծ օրինակ ունենք դրոշնված հռոմեական ծագում ունեցող մի տափաշիշի վրա, որտեղ պատկերված է կրկին այդ կինը, որը գլխին ունի այդ կոնաձև գլխարկը։ Այստեղ ավելի մանրամասն են նրա երևում, նրա հագուկապը, նրա հագուստը, նրա բաճկոնը եւ այլն։ Այդ ժամանակ կարող ենք հասկանալ, որ Հայաստանում տարածված են եղել նմանատիպ գլխարկները, որոնք որ գլանաձև էին եւ երևում հատված էին եւ հարթ։ Ամենայն հավանականությամբ այս գլխարկները կարվում էին կաշվից եւ աստառվում էին կտորով։ Զատ այս գլխարկից մենք ունենք եւս մեկ երկրորդ գլխարկի օրինակը, որը գիտության մեջ մտել է իհարկե որպես փուդիական գլխարկ, սակայն շատ հաճախ է հանդիպում հայկական լեռնաշխարհը ներկայացնող մարդկանց գլխներին։ Փուդիական գլխարկը իր կողքերից ունի երկար լեզվակներ, վերևի մասը բարձրանում է եւ ոչ թե վերածվում է հատված գլանի, այլ վերևի մասը բարձրանում է, գալիս է մի քիչ առաջ եւ թեքվում է դեպի ցած։ Այն նույնպես կարվել է կաշվից կամ կտորից։ Նմանատիպ գլխարկ է նաև հանդիպում նաև Նիհր կամ Միթրա աստծու գլխին։ Արքաների թագերը որոշ աղերսներ ունեն այս փուդիական կոչվող գլխարկների հետ, որովհետև ստորին հատվածներում նրանք ամբողջովին կրկնում էին այս փուդիական կոչվող գլխարկները։ Նրանք նույնպես ունեին երկար լեզվակները կողքերից եւ ետևից։ Սակայն ի տարբերություն այդ գլխարկների, նրանց վերևի մասը ոչ թե գալիս էր առաջ եւ ճկվում էր դեպի ներս, այլ վերևի հատվածը բարձրանում էր եւ վերածվում էր արեգակի ճառագայթների։ Նմանատիպ թագ իհարկե մենք կարող ենք տեսնել Տիգրան Մեծի հատված դրամների վրա։ Իդեպ նշենք, որ հայ արքաների թագերը ամենայն հավանականությամբ ոչ թե գլանաձև էին, այլ կոնաձև էին։ Սա կարող ենք հասկանալ քանդակներից եւ պատկերաքանդակներից, որոնք որ մեզ հասել են մեր հարևան թագավորությունից, Կոմագենեից, որտեղ իշխում էր Անտիոքոս Երվանդունին, Տիգրան Մեծի եւ նրա որդի Արտավաս II-ի ժամանակակից։ Ցավոք մեր արքաների եռաչափ արձաններ մենք չունենք մեզ հասած։ Մեր արքաներից մեզ հասել են միայն դրամների վրա հանդիպող պատկերները։ Սակայն Անտիոքոս Երվանդունու արձանները մեզ հստակորեն ցույց են տալիս, որ այդ թագերը բարձրանում էին վերև եւ չէին վերածվում գլանի, այլ վերածվում էին կոնի եւ հետեւաբար վերևի հատվածը դառնում էր արդեն արեգակի ճառագայթները խորհրդանշող եռանկյունները։ Այս ամենին կարող ենք հավելել նաև Հռոմի կայսր Գերմանիկոսի հատած դրամը, որտեղ կարող ենք տեսնել, թե ինչպես է նա թագադրում Արտաշեսին։ Եվ Արտաշեսի գլխին մենք կարող ենք տեսնել կոնաձև տեսք ունեցող թագ։ Առհասարակ հին աշխարհում քաղաքները ունենում են աստվածների կամ աստվածուհիների հովանավորությունը։ Ինչպես նաև 21-րդ դարում կան քաղաքներ, որոնք որ գտնվում են այս կամ այն սրբի հովանավորության տակ։ Հին աշխարհում օրինակ Աֆրոդիսիաս քաղաքի հովանավորն էր համարվում Աֆրոդիտե աստվածուհին։ Աթենք քաղաքի հովանավորն էր համարվում Աթենաս աստվածուհին։ Բաբելոն քաղաքի հովանավորն էր համարվում Մարդուկ աստվածը։ Եվ իհարկե Արտաշատը բացառություն չէր։ Ամենայն հավանականությամբ Արտաշատի հովանավորը պետք է համարվեր Անահիտ Հիցուհին, պտղաբերության եւ մայրության աստվածուհին, որի պատվին Արտաշես արքան հիմնադրել էր տաճար քաղաքի հիմնադրման ժամանակ։ Սովորաբար քաղաքները, որոնք ունեն իրենց հովանավոր աստվածներին կամ աստվածուհիներին, իրենց դրամահատարաններում քաղաքային դրամների դարձերեսներին պատկերում են հենց այդ նույն աստվածներին կամ աստվածուհիներին։ Օրինակ Սելևկիայի Անտիոք քաղաքը, որը հետագայում գրավվեց Տիգրան Մեծի կողմից, այնտեղ դրամահատարաններում դարձերեսներին պատկերում էին Տյուխե աստվածուհուն, որ այդ քաղաքի հովանավորն էր, որը նախ դաջվում էր Սելևկյանների դրամների դարձերեսին, հետագայում Տիգրան Մեծի դրամների դարձերեսներին, երբ նա գրավեց Անտիոքը եւ այնտեղ սկսեցին հատել նրա դրամներ։ Իմ մեծ տատիկից ինձ հասել է արծաթե տետրադրախմա, արծաթե դրամ, որը հատվել է նույն Անտիոք քաղաքում եւ պատկանում է Ֆիլիպ Սելևկյանին։ Հետաքրքիր է, որ մի քանի տարի անց, երբ Տիգրան Մեծը գրավում է Անտիոք քաղաքը, նույն այս դրամահատարանում սկսում են հատել նույն նրա դրամները եւ նրանք ոճային առումով շատ նման են իրար։ Նույն պարագայում Արտաշատի հովանավոր դիցուին Անահիտն էր համարվում, հետևաբար տրամաբանորեն նրա քաղաքային դրամների վրա պետք է պատկերված լիներ հենց նա։ Հետաքրքիր է, որ մեզ հասած որոշ դրամների վրա պատկերված է դիմերեսին մի կին, որի գլխին թագի տեսքով կարող ենք տեսնել աշտարակներ։ Սովորաբար նմանատիպ աշտարակավոր թագերով են պատկերում այն դիցուհիներին, որոնք որ համարվում էին այս կամ այն քաղաքի հովանավորները։ Եվ հետևաբար կարող ենք համարել,
որ հենց այստեղ մենք դրամի վրա ունենք քաղաքի հովանավոր Անահիտ Տիցուղու պատկերը։ Իսկ դարձերեսին նույն այս դրամի կարող ենք տեսնել հունական ծագում ունեցող հաղթանակի աստվածուհի Նիկեի պատկերը, դափնեպսակը իր աջ ձեռքին։ Ուշագրավ է, որ Արտաշատի դրամահատարանը անգամ ունեցել է իր սեփական տարբերանշանը, լոգոտիպը, եւ այդ տարբերանշանը իրենից ներկայացնում է հունական ալֆա տառը։ Ալֆան ըստ երևույթին Արտաշատ անվան առաջին տառն է։ Եվ այդ ալֆա տառը մենք հանդիպում ենք Արտաշատում հատված դրամների ձախ հատվածում, դիմերեսին, արքայի պատկերից ձախ։ Բայց չքնավ տեսարանը մենք ունենք արքայանից Արտաշատ մայրաքաղաքի ամենաբարձր բլուրից, եւ հավանաբար այս տեսարանը այնքան է ոգեշնչել հայոց արքաներին, որ նրանք որոշել են այս պատկերը դաջել Արտաշատ մայրաքաղաքի դրամների վրա։ Դրամները հատվում էին տարբեր նյութերից՝ պղնձից, բրոնզից եւ արծաթից։ Ոսկուց դրամներ չէին հատվում։ Ոսկուց դրամներ չեն հատվել այն պարզ պատճառով, որովհետեւ ոսկին շատ բարձր նոմինալ էր համարվում եւ արդյունավետ չէր։ Եվ ոսկուց չէին հատվում ինչպես Հայաստանում, այնպես էլ հարևան Պարթևական թագավորությունում։ Իսկ Հռոմեական կայսրությունում եթե հատվում էին ոսկե դրամներ, ապա դրանք միայն լինում էին հաղթադրամների տեսքով։ Եվս մեկ բան նշենք, որ այն զինանշանը, որը այսօր համարվում է Երվանդա Արտաշեսյան դինաստիայի խորհրդանիշ, այսինքն երկու արծիվներ, որոնք նայում են ութաթև աստղին, դա հանդիպում է ընդամենը միայն Տիգրան Մեծի թագի վրա։ Եվ մյուս թագերի վրա, որոնք որ եկել են նրանից առաջ կամ նրանից հետո, արքաների թագերի վրա պատկերները տարբերվում են։ Այնպես որ հստակորեն նշել, որ դա կարող է լինել Երվանդա Արտաշեսյան դինաստիայի խորհրդանիշը, մի փոքր դժվար է։ Քաղաքում նաև եղել է թատրոն։ Հիշատակություն ունենք Պլուտարքոսի կողմից, որ այդ թատրոնում Արտավազ II-ը եւ հարևան Պարթևստանի թագավորության արքա Օրոդես II-ը դիտել են հայտնի Էվրիպիդեսի Բաքոսուհիները ողբերգությունը։ Կարող ենք հասկանալ, որ Հայաստանում այդ ժամանակաշրջանում տարածված էին թե տեղական, թե արևմտյան եւ արևելյան տարբեր երաժշտական գործիքների օգտագործումը։ Այդ երաժշտական գործիքների թվում պետք է անշուշտ լիներ դուդուկը, որը իհարկե բնորոշ է հայկական լեռնաշխարհին եւ հայերին, գիտարը, քնարը, որոնք մեր մոտ հայտնի են թե Վանի թագավորության ժամանակաշրջանից եւ թե դրանք հայտնի են հունական մշակույթից։ Այս ամենին ավելացնենք այն, որ հայտնաբերված կավե արձանիկների թվում կա մի պատկեր, որտեղ կինը իր ձեռքերի վրա է պահել գիտարը, որով նա նվագում է։ Երկու խոսք ասենք նաև թաղման ծեսի մասին։ Իհարկե 150,000 բնակչություն ունեցող քաղաքի մարդիկ ինչ-որ միտեղ եւ ինչ-որ մի ձևով պետք է թաղվեին, եւ մենք ունենք բազմաթիվ թաղման ծեսեր, որոնք որ ֆիքսվել են պեղումների ժամանակ։ Երբ պեղումներն են ընթացել դամբարանադաշտերում Արտաշատի, այնտեղ հայտնաբերվել են կարասային թաղումներ, այսինքն երբ հանգուցյալի մարմինը տեղադրում էին կարասի մեջ եւ թաղում էին հողի տակ, սալարկղային թաղումներ, սարկոֆագային թաղումներ, սարկոֆագները ի դեպ ունեն գլանաձև տեսք եւ պատրաստվում են կավից, նաեւ ունենք թաղումներ, որտեղ ֆիքսվել են արծաթե դրամներ հանգուցյալի աչքերի հատվածում կամ բերանի մեջ դրված։ Սա կարող է խոսել հունական մշակույթում տարածված այն լեգենդի մասին, որտեղ հանգուցյալը այլ աշխարհում գնում է, անդերցյալ աշխարհում եւ վճարում է, որպեսզի նրան ստիքս կետով անցկացնեն այն կողմ։ Թաղման ծեսերից մեկում էլ օրինակ ունենք, երբ հանգուցյալի գլխներին դրվում էր տարբեր տեսակի ոսկե պսակներ։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ բազմաէթնիկ Արտաշատ քաղաքի բնակիչների մոտ տարբեր պատկերացումներ են եղել անդրշիրիմյան աշխարհի հետ կապված։ Նշենք, որ քրիստոնեության ընդունման ժամանակ 301 թվականին մայրաքաղաքը Արտաշատը չէր, այլ Ղաղարշապատն էր։ Եվ Հայաստանում քրիստոնեություն տարածող Գրիգոր Լուսավորիչը մինչ այն տարածելը եղել է Արտաշատի բանտում 13 տարի այնտեղ, որտեղ այսօր գտնվում է Խոր Վիրապի համալիրը։ Նշենք, որ Արտաշատ մայրաքաղաք մտնող ճանապարհին է եղել համաձայն Մովսես Խորենացու եւ Ագաթան Գեղոսի նաև Տիր Աստծո Մեհյանը։ Տիրը համարվում էր գրչության, իմաստության եւ գիտությունների աստված Հովանավորը։ Նա համարվում էր նաև գերագույն աստված Արամազդի Ատենադպիրը եւ Սուրհանդակը։ Եվ այդ տաճարական համալիրը կոչվում էր Արամազդի գրչի դիվան։ Դիվան, այսինքն մի վայր, որտեղ պահվում էին գրքերը եւ պետական փաստաթղթերը։ Եվ նմանատիպ համալիրը կառուցվել է ոչ ավել, ոչ պակաս, այլ Արտաշատ մայրաքաղաքի հարևանությամբ։ Ոչ թե Արտաշատ քաղաքի ներսում, այլ նրա ճանապարհին, որպեսզի անջատված լինի քաղաքային աղմուկից եւ անցուդարձից։ Մեր թագավորին ինչ պիտեր
Այսպիսով, Արտաշատի ժամանակագրությունը համարյա թե այսպիսին է. այն հիմնադրվել է Քրիստոսից առաջ 189 թվականին Արտաշես առաջին արքայի կողմից։ Հետագայում մեր թվարկության 59 թվականին այն հիմնահատակ ավերվել եւ այրվել է հռոմեական արշավանքների ժամանակ զորավար Կորբուլոնի կողմից։ Երբ պատերազմը վերջացել է եւ գահ է բարձրացել Տրթատ առաջին արշակունին, Արտաշատ քաղաքը հիմնովին վերակառուցվել է նրա օրոք։ Սակայն նրանից հետո, երբ Հայաստանը դառնում է հռոմեական պրովինցիա Հռոմի կայսր Տրայանոսի կողմից, այնտեղ կրկին բուռն շինարարական փուլ է սկսվում եւ նույն կայսրի կողմից մենք ունենք լատինատար արձանագրություն, որտեղ հիշվում է նրա եւ նրա լեգիոնների կողմից կառուցված ինչ որ մի կառույցի մասին։ Դրանից հետո Արտաշատը պարբերաբար ձեռքից ձեռք է անցնում, պարբերաբար քանդվում եւ վերակառուցվում է։ Եվ վերջնական նա քանդվում է մեր թվարկության 4-րդ դարում եւ 336-ից 368 թվականներին Սասանյան Պարսկաստանի արքա Շապուհ Սասանյանի արշավանքների ժամանակ այն ոչ միայն քանդվում է, այլ նաեւ բնակչությունը գաղթեցվում է դեպի Պարսկաստան։ Այս ամենից հետո քաղաքը կորցնում է իր կարևորությունը եւ միայն 7-րդ դարում հիշատակվում է արաբական արշավանքների ժամանակ որպես մի քաղաք, որի փոքրաթիվ բնակչությունը զբաղվում է որդերից, որդանկարմիրից ներք ստանալով։ Դրանից հետո հիշատակությունները թերևս արդեն սպառվում են եւ քաղաքը կորցնում է թե իր կարևորությունը եւ ժամանակի ընթացքում նա անգամ կորցնում է իր տեղը պատմության մեջ եւ նրա տեղը առհասարակ երկրի վրա մոռացվում է։ Սակայն նրա ժառանգորդը իդեմս նոր Արտաշատ քաղաքի այսօր գործում է եւ գոյություն ունի։ Հին Արտաշատն այսօր չկա, բայց հայ ժողովուրդը նույնիսկ հազարավոր տարիներ անց շարունակում է ապրել իր նախնիների հողում, սարերի ու լեռների հովանո ներքո։ Այդպիսի ֆիլմ էլ ունենք, մենք ենք մեր սարերը։ Երևի Հայաստանը նկարագրող ավելի կարճ ու հստակ տողեր դժվար էլ գտնվի։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան, չէ՞։ Ավստրիան։ Նայելով մեր գրավոր եւ հոգեվոր հարուստ ժառանգությանը, հստակ է դառնում հայոց այն արժեքները, որոնցով մենք ապրել ենք հազարամյակներ շարունակ։ Այսօրվա մայրաքաղաք Երևանն էլ ունի իր ուրույն դիմագիծը, ու շարունակվում է գրվել հայոց պատմությունը։ Իսկ մեզ, այս մեծ ժառանգության կրողներիս, մնում է մեկ պարտականություն՝ պահպանել ու արժանիորեն փոխանցել այն ապագա սերունդներին, ինչպես արել են մեր նախնիները հազարամյակներ շարունակ։ Եթե հիմա մեզ դիտում եք, նշանակում է ֆիլմը արդեն միջավերջը նայել եք, ինչը շատ հաճելի է մեզ համար։ Եթե ժամանակ ունենաք, խնդրենք մտնեք մեկնաբանությունում գրեք, թե առհասարակ ինչ կարծիք ունեք ֆիլմի մասին, թույլ կամ ուժեղ կողմերի մասին, մեզ շատ օգտակար կլինի դա։ Ռուբենի հետ քննարկելուց հետո որոշել ենք շարունակել, այս դոկումենտալների շարքը Հայաստանում պահպանված այն պատմամշակութային վայրերի մասին, որոնց մասին բավականաչափ նյութ կլինի, ընդհանուր ֆիլմ ստեղծելու համար։ Ռոլանդը շատ լավ նշեց, որովհետև երբ նմանատիպ աշխատանք կատարվում է, շատ կարևոր է, որ բավականաչափ տեղեկություն լինի։ Ցավոք սրտի ոչ բոլոր հնավայրերը դա կարող են մեզ տրամադրել։ Շատ կարևոր է, որ տեղեկություններ լինեն հատակագծերի, հնագիտական պեղումների արդյունքների եւ այլ տեսակի այլ նյութերի հիման վրա։ Եվ միայն այդպիսի տեղեկություններով հնարավոր է նմանատիպ ֆիլմեր պատրաստել, որոնք թե հանրամատչելի են, բայց թե նաեւ գիտականորեն ճշգրիտ։ Երկրորդ կարևոր բանը, որի մասին կուզեի ասել, դա Artmix-ի մասին է։ Artmix-ը on-line գրադարան է, որտեղ թվայնացվում են պատմամշակութային իրերը, ինչպիսիք են օրինակի համար կենցաղային իրերը, զարդերը, կավե սափորներ կամ խեցեղենի տարբեր նմուշներ եւ այլն, տարբեր ժամանակաշրջանների իրենց հստակ նկարագրությամբ։ Հետո հետագայում այս իրերը օգտագործվում են, այս թվայնացված նկատի ունեմ եռաչափ մոդելները, ֆիլմ արտադրության ընթացքում կամ խաղերի միջավայրերի ստեղծման ընթացքում, ինչը պարտադիր պայման է, եթե ուզում եք ստեղծել ինչ-որ պատմամշակութային միջավայր, կամ պատմական ֆիլմ, որտեղ պետք է լինեն տվյալ ժամանակաշրջանի իրեր եւ առարկաներ, Ավելի մանրամասն կարող եք գտնել մեր վեբկայքում artmix.com, եթե համենաք։ Նմանատիպ թվային գրադարանները իրոք կարևոր են,
Քանի որ երբ անհատը կամ կազմակերպությունը ցանկանա վերակազմել մի միջավայր, օրինակ Վանի թագավորությունից կամ Անտիկ Հայաստանից, պատկերացրեք որքան հեշտ կլինի դա, քանի որ հակառակ դեպքում նույն միջավայրը կարող է ունենալ 20-րդ դարի կահույք, 18-ից 19-րդ դարի զարդեր, 10-ից 11-րդ դարի դրամներ եւ այլն։ Եվ նմանատիպ դասակարգված, թվայնացված գրադարանները օգնում են մասնագետներին ավելի կարճ ժամանակաշրջանում միջավայրը վերստեղծել։ Վստահ եմ, որ մեզ նման կամ մեզանից շատ ավելի լավ կոնտենտ ստեղծողներ կան, ինչպիսիք են օրինակ այս պայդրությամբ կինոդարանը, որը բարձրացնում է շուկայի որակը ընդհանուր առմամբ, սակայն պատմական ֆիլմ նկարելու համար, ինչպես ասացի, նյութերը շատ սակավ են ու նմանատիպ պրոյեկտներ իրականացնելը դեռ անհնար է, քանի որ չկան նմանատիպ նյութեր, եւ որը մենք կփորձենք լրացնել Artmix-ի միջոցով։ Եթե կլինեն մարդիկ կամ կազմակերպություններ, որոնք պատրաստ կլինեն օգնել, աջակցել այս գործում, ցանկացած տեսակի նկատի ունեմ կապերով, ռեսուրսներով կամ ֆինանսապես, շատ շնորհակալ կլինենք։ Մեզ հետ կապ հաստատելու համար տվյալները կարող եք գտնել վիդեոյի նկարագրության մեջ։ Շնորհակալություն։ Հաջողություն։